Deci, hai să vezi, mă, Tonacan. Amelie tramadițină, Tonacan, Babacan, Barțăn, dați la suma Amel Cunciu. Am cam ies huzbun. În care apes iura canciur peh, e produsa bață gali, să hânciuma șefără, martic artanul, în varzuțină, în anul. Med molor acum, med micici calcă pohele în chelii, mez mă tloște șefără în ciun. Այլ հարվածային գործիքները ու դրա ռիթմիտակ աշխուժ արտանում են մեր բնակիչները և անցնում իրենց գործիքը։ Ուզում այստեղ հրավիրել մեր հարվածային, ես կասեի հարվածային ռիթմերի արքա Արթուր Հարությունյան և Արմեն Շավերդյանը։ Դիմավորենք։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչպես է տրամադրությունը։ Զվարճալի։ Ունակ մեզ մոտ բավականին տոնական այսօր, տոնական համերգը։ Իսկ գիտես թե ինչի է առանձնահատուկ տոնական։ Չէ։ Ասեմ, որովհետև քեզ ենք հանդիպում կրկին։ Բոլորը կարոտել են։ Անընդհատ ասում են, «Բայ, ուրա ինչի թխթխթկոցը չի լսվում»։ Ու պլյուս Արմենն էլ է քեզ հետ եկել։ Այո։ Դժվար չի իրար այդ համագործակցել։ Պատկերացրեք, ոչ։ Չի ջղայնացնում։ Ես ըմբռնումով եմ մոտենում, որ իրանք դեռ փորձառություն են ձեռք բերում և մեծ բեմերի նվակելը դա իրանց համար այդքան էլ հեշտ չի։ Եվ կարող եմ ասեմ, շատ արագ է սովորում, շատ։ Բրավո։ Իսկ դու ինչպես ես մոտենում։ Ինձ համար հեշտ էր, բայց ես կային մանրուկներ, որ դեռ չգիտեի, և սկսեցի ավելի լուրջ վերաբերվել ռոքին և հետևել ռոք երաժշտությունը։ Ռոքը հարվածային գործիքներ նվագողի համար մեծ դպրոց է, որը որ պետք է հարվածային գործիքներ նվագողը ուսումնասիրի։ Համաձայնում, այ բրավո, դե դես արդեն խոսում ես որպես պրոֆեսիոնալ ռոքը։ Գործիքները ինչ-որ բաներ փոխվելա մեր վերջի հանդիպումից հետո, ավելացելա, պակասելա։ Չէ։ Անկան փայտիկներն են նույնը։ Սրանց է այն ժամանակ, հա լսի ամեն ինչ։ Հա, նայի, ես տանը պարապել եմ։ Ոնց էր։ Մնում ամենա գործիքներ են ձեր վերև ու ամեն ինչ լավ կլինի արդեն։ Փորձերի ժամանակ ինչ-որ բաներ լինում ա, որոնք հետո հիշվում ա ու հիմա եթե կիսվեք, բոլորը ձեզ կլսեն։ Ես երևի փորձեմ հիշեմ, ուրեմն առաջի փորձը ես Արտուրը և մեր խմբի գիտարիստ Էրիկը հանդիպեցինք և միացավ երգը և Արտուրը լինելով բավականին տեխնիկապես ուժեղ բառաբանշիկ, սկսեց մեր երգի տակ, մի քիչ հասարակ ռիթմա գնում սկզբում, Արտուրը սկսեց դստ, ասեցի, Արտուր ջան, ստոպ, ես չի, ոնց, բա ես լսել եմ ձեր երգը, ինքը, քանի որ տեխնիկապես ուժեղ է, ինչքան պետք էր, ուզում էր իրա իմացածը ցույց տալ։ Եվ մի քիչ բան եղավ, միասին խնդացինք, ասեցինք, չէ, ուրեմն, ստեղ պետք է ստոպ տանք և մաս առ մաս գնանք, այդ առաջի հատվածն է, որ ես սենց եղա։ Իսկ կարող է ինքը երգի հենց այդ մասից են լսել, դա ավար հնարավոր է, ես դա եմ հիշում։ Իսկ դու Արտուր ջան։ Իսկ երբ որ ես մտածեցի ինչ լավ բենդ է, ասի մի հատ արագ նստեմ հարվածային գործիքների դեմ և փորձեմ իրանց հետ նվագել։ Նաև ընկեր Արմանը ինձ հետ շատ ընկերական էր, բարեհամբույր, և ես հուսով եմ, որ մենք էլի կնվագենք իրար հետ լիքը համերգներ։ Դու հույսով ես, իսկ ես վստահ եմ, որ անպայման այդպես է լինելու ու մեր հեռուստադիտողները ու նաև հանդիսատեսը դեր երկար տարիներ լսելու են ձեր խմբին ու մանավանդ քո եսպայ են մենակատարումները, որոնք որ դու սիրում ես, հիմա էլ որպեսի բոլորի գլուխը չտանեմ իմ ներկայությամբ, ես ուղղակի հայտարարեմ, իսկ դուք արդեն պատրաստվեք ձեր համարին։ Պատրաստ ես արդեն։ Պատրաստ եմ։ Հա, մենակ մի խնդրանք հայտարարեմ առաջ, հիմա ես կհայտարարեմ, դուք ուշադիր լսեք, եթե ինչ-որ բան սխալ կասեմ, ամիջապես կուղեք, լավ, ուշադրություն, Circling the Sun. Մոտա է, Circling the Sun. Անպայման մի բան պետք ասել, իմ կարող։ Ներողություն։ Լավ, էլ, լատ էլ։ Circling the Sun. Եվ այսպես, Circling the Sun. Այո։ New Grey, չէ խմբի անունը ասեցինք։ Այո։ Եվ բնականաբար ասեմ ձեզ, գաղտնիք էլ բացեմ, երկի հեղինակ նա նստած, այսքան են ինչ-որ լսելու։ Եվ բնականաբար, ահիմա բոլոր ուշադրություն, Արթուր Հարությունյան։ Խնդրեմ։
washes on your toe. You would throw it away, you would never care to find. And I'm circling the sun. My feelings are gone. And I leave it all behind. Looking for. Gray, Arthur Harutyunyan.